Բարի երեկո, ո՞նց ենք։ Ես բարձրանալուց մի քիչ ուշացա, սենց որովհետև փորձում էի մարսել։ Ներկայացվեց որպես, սենց հետաքրքիր ձևակերպում տվեց Աննան, Հայաստանի նախագահ երկրորդ, վարչապետի թեկնածու։ Մի հատ ասի, կարող է սենց ճիշտ, կարող է ճիշտ բան չենք անում։ Շնորհակալություն։ Փաստորեն դա իմ համար պաշտոնի բարձրացում չի, այլ հակառակը, իջեցում է։ Բայց հայրենիքի համար պատրաստ ենք ամեն ինչի։ Սիրելի հայրենակիցներ, քույրեր եւ եղբայրներ, թիմակիցներ, այսօր մենք հավաքվել ենք հայտարարելու, որ մասնակցելու ենք խորհրդարանական ընտրություններին։ Մասնակցության ձևաչափը եւս հայտարարվեց։ Ուզում եմ նաեւ ասել, որ մենք տրամադրված ենք վճռական, մեր նպատակը հաղթանակն է։ Վստահ եմ, որ այն չարը, որը մարմնավորում է այս իշխանությունը, պարտվելու է։ Ես նրանց հետ պայքարի մեջ եմ մտել հենց իշխանության իրենց գալու առաջի օրերից։ Եւ չեմ հանգստանալու այնքան ժամանակ, մինչեւ նրանք չհեռացվեն։ Ի դեպ, սրանով էլ եմ տարբերվում այլ վարչապետի թեկնածուներից։ Բայց դա բավարար չէ։ Պետք է պատասխան տան նրանք, ովքեր մեղավոր են մեր հազարավոր հերոսների զոհվելու համար, ովքեր հանձնեցին Արցախը եւ ովքեր այսօր ստիպում են ժողովրդին մոռանալ իր հերոսական պայքարի պատմությունը։ Սիրելի հայրենակիցներ, մենք ապրում ենք մի տարօրինակ ժամանակահատվածում, երբ փորձում են մեզ համոզել, որ մեր հարուստ պատմությունը բեռ է, որը մեզ հետ է քաշում, այլ ոչ թե հենարան առաջ շարժվելու համար, որ հայրենասիրությունը հնացած հասկացություն է, որը վնասակար է հայի ստամոքսի համար, որ ինքնությունը մեր էության մաս չէ, այլ սեզոնային մոդա է, որը կարելի է տարին մի քանի անգամ փոխել։ Այս վտանգավոր անհեթեթություններին մենք ասում ենք ոչ։ Հայաստան դաշինքի համար մեր ինքնությունը, մեր պատմությունը եւ հայրենասիրությունը շարժիչ ուժ են ժամանակակից եւ հզոր պետություն կառուցելու համար։ Այսօր աշխարհը վերածվել է քաոսի։ Համաշխարհային կարգը փլուզվել է, իսկ նորը դեռ չի ձևավորվել։ Ամենայն հավանականությամբ ջունգլիների օրենքը որոշ ժամանակ կլինի համաշխարհային նոր կարգը։ Այդ պայմաններում անվտանգությունը առաջիկա տարիներին մնում է Հայաստանի գլխավոր խնդիրներից մեկը։ Հայաստանին անհրաժեշտ է մարտունակ բանակ, ուժեղ առաջնորդ եւ հզոր դաշնակից, որպեսզի համատեղ ուժերով չեզոքացվեն բոլոր սպառնալիքները։ Հայաստանի արտաքին քաղաքականությունը պետք է լինի կանխատեսելի, հասկանալի եւ մերժի մեծ տերությունների հակասությունների վրա խաղալու տարբերակը։ Հիշեցնեմ, որ հենց այդ մոտեցումն ապահովեց Հայաստանի ամենախաղաղ տարիները իմ նախագահության օրոք։ Այսօր հայտարարում եմ, որ կարող եմ ապահովել մեր անվտանգության մոդելի բացարձակ հուսալի ձևաչափ։ Մենք կողմ ենք Ադրբեջանի հետ խաղաղությանը, բայց այդ խաղաղությունը պետք է հիմնված լինի ոչ թե «պապայիս արև» մոդելի վրա, այլ անվտանգության իրական երաշխիքների վրա։ Դա հատկապես կարևոր է այն պայմաններում, երբ իրավունքի ուժը աշխարհում փոխարինվել է ուժի իրավունքով։ Սիրելի հայրենակիցներ, մեր նպատակն է դառնալ Հարավային Կովկասի ամենաարդյունավետ եւ ամենակազմակերպված պետությունը։ Միայն այդպիսին լինելով մենք կարող ենք գերտերությունների համար լինել հետաքրքիր դաշնակիցներ եւ գործընկերներ։ Եվ միայն այդ դեպքում մեր շահերը պատշաճ կերպով կհարգվեն։ Ազգային շահերը մի լուսանկարի դիմաց վաճառելը նվաստացուցիչ է եւ հանցավոր։ Մենք կտրուկ կբարձրացնենք պետական կառավարման արդյունավետությունը։ Կառավարությունը «Ես եմ» ներկայիս խայտառակ ուսապարկային մոդելը պետք է փոխարինվի կառավարությունը «Մենք ենք» կոլեգիալ, ներառական մոդելով։ Կառավարությունը կրկես չէ, իսկ վարչապետը ծաղրածու չէ։ Իսկ երկրի բյուջեն վարչապետի անձնական գրպանը չէ, որից սնվում է իր ամբողջ թայֆեն։ Այստեղ մենք իրական կարգ ու կանոն կհաստատենք, վստահ եղեք։ Մենք կապահովենք տնտեսական թռիչքաձև աճ, ճիշտ այնպես, ինչպես արդեն արել եմ 98-2008 թվականներին։ Այն ժամանակ Հայաստանը մտնում էր աշխարհի ամենից արագ զարգացող պետությունների տասնյակի մեջ, իսկ վերջի 5 տարին հինգյակի մեջ։ Մենք պետք է ստեղծենք ժամանակակից մրցունակ արդյունաբերություն եւ գյուղատնտեսություն, որոնք ունակ կլինեն արտահանել ապրանքներ արտաքին տարբեր շուկաներ։ Սակայն տնտեսության աճը չի կարող ինքնանպատակ լինել։ Աճը պետք է անմիջապես արտացոլվի մեր քաղաքացիների կենսամակարդակի վրա։ Իմ օրոք Հայաստանի տնտեսությունը աճեց 6 անգամ, միջին աշխատավարձը աճեց եւս վեցապատիկ։ Հիմա չենք կարող խոստում վերցնել 6 անգամ, բայց շեշտակի աճ ի վիճակի ենք ապահովել։ Երկիրը կրկին պետք է դառնա գրավիչ հայրենական բիզնեսի եւ օտարերկրյա ներդրողների համար։ Այստեղ մեծ դեր պետք է խաղա Սփյուռքը իր կարողություններով, կապերով եւ փորձով։ Հենց այն Սփյուռքը, որին այսօր ցանկանում են օտարել Հայաստանից։ Մենք տարեկան կստեղծենք, դա արդեն հայտարարվել է, 35-ից 45 հազար նոր աշխատատեղեր։ Այնքան ժամանակ, մինչև գործազրկության մակարդակը կիջնի մինչև 5-6% այսօրվա 14%-ի փոխարեն։ Սա ի վիճակի ենք մենք անել։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանը ըստ Սահմանադրության սոցիալական պետություն է։ Այս մարդիկ իշխանության են եկել արդարության մասին խոստումներով, բայց դարձան չարիք թոշակառուների եւ անապահով մարդկանց համար։ Հայաստանի յուրաքանչյուր հինգերորդ քաղաքացին աղքատ է, բայց աղքատ է ոչ թե նրա համար, որ աղքատությունը իր գլխում է, այլ աղքատ է այն պատճառով, որ աղքատությունը վարչապետի գլխում է։ Իմ նախագահության 10 տարիների ընթացքում միջին թոշակը աճեց եւս վեցապատիկ, իսկ աղքատությունը նվազեց 56%-ից մինչև 24%։ Ես գիտեմ, թե ինչպես դա կարելի է անել։ Մենք շեշտակի կբարձրացնենք բազային կենսաթոշակը եւ կսահմանենք պարտադիր ինդեքսավորում, որպեսզի թոշակները երբեք չարժեզրկվեն։ Կենսաթոշակի անցնելը պետք է լինի վաստակած հանգիստ, ոչ թե պատիժ։ Մենք վստահ ենք, որ երկրում աղքատությունը հնարավոր է կրճատել առնվազն երկու անգամ։ Ես խոստումների մեջ շատ զուսպ եմ։ Այն, ինչ ես նկարագրեցի, թե ինչ է արվել իմ նախագահության օրոք, վստահաբար ասում եմ, այդպիսի խոստումներ չեմ տվել։ Շատ ավելի համեստ էին խոստումները։ Արել ենք անգամներով շատ, քան տվել ենք խոստումներ։ Հիմա լինելու է նույնը։ Քաղաքացիների առողջությունը կառավարության առաջնահերթ խնդիրներից մեկն է։ Իսկ դա առաջին հերթին նշանակում է առողջապահության որակը եւ դրա հասանելիությունը յուրաքանչյուր քաղաքացու համար։ Սա ոչ միայն քաղաքացու առողջության հարց է, սա պետության առողջության ցուցանիշ է։ Մեզ խորապես մտահոգում է երկրում հանցավորության աննախադեպ աճը։ Կարող եք արդյոք որևէ մեկը բացատրել, թե ինչպես է հնարավոր, որ ոստիկանության ֆինանսավորման զգալի աճի հետ զուգահեռ անգամներով աճել է հանցավորությունը։ Թողեք ոստիկանությանը հանգիստ, մի ծանրաբեռնեք քաղաքական հետապնդումներով եւ ճնշումներով, եւ նրանք, համոզված եմ, ի վիճակի են հաղթել հանցավորությունը։ Մենք վճռական ենք այս ամեն ինչին վերջ տալ։ Երաշխավորում ենք կարգ ու կանոն փողոցներում, զրոյական հանդուրժողականություն թմրամոլության նկատմամբ։ Դա դարձել է ազգային աղետ։ Համոզված եմ, որ այս հանցավոր բիզնեսը հովանավորվում է ամենից բարձր մակարդակներում, եւ սա անթույլատրելի է, եւ կրկնեմ, մարդիկ խստորեն պատժվելու են։ Այլ տարբերակ ուղղակի չկա։ Քաղաքացիների կյանքը պետք է լինի խաղաղ եւ կանխատեսելի։ Սիրելի հայրենակիցներ, այժմ բոլոր կուսակցությունները պատրաստվում են ընտրություններին։ Ներկայացնում են նախընտրական ծրագրեր, տալիս են նախընտրական խոստումներ։ Հասկանալի է, որ ոչ մի կուսակցություն կամ առաջնորդ չի ասի, թե գալիս եմ թոշակները սառեցնելու համար կամ հարկերը բարձրացնելու համար։ Բոլոր խոստումները կլինեն գեղեցիկ եւ գրավիչ։ Շատ խոստումներ նույնիսկ նման կլինեն միմյանց, եւ դա բնական է, նույն երկիրն է, նույն պրոբլեմներն են, նմանատիպ լուծումներ տարբեր ձևակերպումներով։ Մի խոսքով, գնում է պայքար գեղեցիկ ծրագրերի եւ գրավիչ խոստումների միջեւ։ Ինչ պետք է անի ընտրողը։ Ինչպես պետք է քաղաքացին տարբերակի թացը չորից։ Ես առաջարկում եմ ամենապարզ եւ ամենառացիոնալ լուծումը։ Տարբերել քաղաքական գործիչների գեղեցիկ ծրագրերը, բարի ցանկությունները եւ դրանք իրականացնելու իրական կարողությունները։ Գտնել այն թեկնածուին ու թիմին, ով կարող է համադրել գեղեցիկ խոստումները դրանց կատարման կարողության հետ։ Նայել, թե մասնակիցներից ով է իր փորձով, գիտելիքով, կամքով ի վիճակի իրականացնել այդ ամենը։ Հենց այս հանգամանքն է մեր Հայաստան դաշինքի ակնհայտ մրցակցային առավելությունը։ Ոչ մի թեկնածու չունի պետական կառավարման, անվտանգային ոլորտի, արտաքին քաղաքականության, տնտեսական եւ մասնավոր բիզնեսի իմ ունեցած համակցված փորձը։ Այդպիսի փորձ ոնց որ Հայաստանում ընդհանրապես ոչ ոք չունի, այսպես է դրսևորվել։ Մի անգամ դուք արդեն հավատացել եք գեղեցիկ խոստումներին, հայտնի քաղաքական խարդախից, որը ուներ զրոյական կառավարման փորձ։ Եւ ստացել ենք աղետ եւ նվաստացում։ Իմ կոչը պարզ է. դադարեցրեք փորձարկումները։ Երկիրը տրենաժոր չէ, որի վրա անփորձ մարդիկ պետք է սովորեն կառավարման տարրական կանոնները։ Դա երկրի համար չափազանց թանկ շքեղություն է։ Սիրելի հայրենակիցներ, այս հողը, ինչ որ տեսնում ենք, ամենաբերի հողը չէ։ Մեր լեռները ամենաբարձրը չեն, մեր ընտերքը ամենահարուստը չի, բայց սա մեր հայրենիքն է, մեր հողն է, եւ այս հողը ծնել է, իմ կարծիքով, ամենից խելոք, ամենից աշխատասեր, մի քիչ միամիտ ժողովուրդ։ Մի ժողովուրդ, որը արժանի է շատ ավելի լավ կյանքի։ Դուք կարող եք ինձ սիրել կամ չսիրել։ Համոզված եմ, որ առաջնորդը սիրելու համար չէ, սիրելու համար ուրիշ բաներ կան։ Առաջնորդը ձեր կյանքի որակը բարձրացնելու համար է։ Կարևորը այն է, որ ես եւ մեր թիմը սիրում ենք այս հողը, այս երկիրը, այս ժողովրդին եւ ունակ ենք ապահովել նրա անվտանգությունն ու բարօրությունը։ Մեր երեխաների ապագայի համար եւ հանուն ուժեղ եւ անկախ Հայաստանի։ Միասին մենք կարող ենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սիրելի ժողովուրդ, սցենարով այնպես էր նախատեսված, որ ես պետք է թիմին հրավիրեի բեմ, բայց նայում եմ դահլիճին եւ հասկանում եմ, որ այսքան տեղ այս բեմը չունի։ Դահլիճը լեփ լեցուն է, մեր թիմը դուք եք եւ նրանք են, ովքեր այսօր դիտում են էկրանների վրա մեր այս հանդիպումը։ Եվ քանի որ չեմ կարող հրավիրել ձեզ այստեղ, ուրեմն ես պետք է գամ ձեր մոտ։ Շնորհակալություն։ Լավ է։